Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, ինչպես հոկտեմբերի սկզբին պայմանավորվել ենք, այսօր ևս պիտի քննարկենք մեր բանակին սննդի մատակարարման նոր կարգի հետ կապված հարցերը։ Ինչու ենք այսքան հաճախ քննարկում, որովհետև չափազանց կարևորում ենք այս պրոցեսը և մեզ համար կառավարության համար ունի շատ կարևոր նշանակություն, որ այս պրոցեսը հնարավորինս սահուն ընթացքով ընթանա և ի վերջո կայանա, որովհետև թույլ տվեք ասել, սա աստեղության հեղափոխական նշանակության փոփոխություն է զինված ուժերում, բանակում, և այդ փոփոխությունը կարծում եմ էականորեն փոխելու է զինծառայության գրավչությունը և բարելավելու է մեր բանակի իմիջը սրանից բխող բոլոր հետևանքներով, բայց հասկանալի է, որ այսպիսի մասշտաբային բարեփոխումները իրենք նաև շատ լուրջ և զգուշ ուղեկցման կարիք ունեն, որպեսզի մենք ընթացս անընդհատ մեր մատը զարկերակի վրա պահենք և փոփոխություններին տիրապետենք։ Իհարկե պաշտպանության նախարարի հետ մեր մշտական քննարկումների յուրակարգում այս հարցը և նաև այսպիսի ֆորմատներով քննարկումները չափազանց կարևոր են, որպեսզի մենք պրոցեսը բնականոն հունով տանենք առաջ և կարողանանք մաքսիմալ տեղավորվել այն ժամանակացույցի մեջ, որը ի սկզբանե մենք մեր առաջ դրել ենք և ձևակերպել ենք։ Այնպես որ մեզ այսօր շատ կարևոր քննարկում է սպասվում։